Օգանովսկու նկատմամբ քրեական հետապնդումը կլցնի համբերության ազատամարտիկների համբերության ողջ բաժակը եւ արդեն անկանխատեսելի հետևանքներ կարող է ունենալ։ Բացի դրանից Նիկոլ Փաշինյանը սիստեմատիկատար նպատակաուղված նպատակադրված հատարհատ իրականացնում է պաշտպանության բոլոր ռեսուրսների ոչնչացման ծրագիրը։ Սիստեմատիկաբար հատարհատ ոչնչացրեցին Հայաստանի Հանրապետության երկրակապ կամավորական միությունը, Մանվելին ոչնչացրեցին, ոչնչացրեցին մեր սպաների բարձր հեղինակությունը, երբ Մոլագար հայացքով հայոց բանակի սպաների մկներ էր անվանում, դրանով ոչնչացնում էր հայոց բանակի սպաներին։ Ես նորից եմ ասում, դու ստախոս ես Նիկոլ Փաշինյան, ցույց տուր, ապացուցիր, որ հայոց գեներալներից մեկը Հայաստանի բանակից ինչ-որ մի բան է գողացել։ Այսօր կենցաղային շոու են սարքում, երբ Գորբաչովը փորձեց ոչնչացնել խորհրդային միությունը, ծրագրը իրականացրեց, նա սկսեց ամենաանմեղ եւ ամենի ժողովրդական այսպիսի մի քայլից ալկոգոլիզմի դեմ պայքար հրճակեց եւ այդ բարի նպատակի համար նա կործանեց խորհրդային միության կայացած բյուջեն եւ երկիրը տարավ կործանման։ Այսօր ես ասում, առաջինը սկսվեց դրանից։ Նիկոլ Փաշինյանը այսօր պրիմիտիվ ճաշաններում բարելավման քողի տակ կործանում է, ոչնչացնում է հայոց բանակի մարտական պատրաստությունն ու մարտական պատրաստականությունը։ Ես նորից եմ ասել, այստեղ եմ ասել, նորից եմ ասել, այս ծրագրով, որ նրանք իրականացնում են պատնոստերով զինվորը եւ տեսակ-տեսակ հացեր է վերցնում, թվում է թե լավ բան է դա, թվում է թե ժողովրդը ոյ կեցե Նիկոլ Փաշինյանը, վերջապես մեր զինվորը սովաշ չէ, մեր զինվորը նախազգում երբեք սովաշ չի եղել, հայոց բանակը մշտապես եղել է աշխարհի լավագույն կերակրվող բանակը, բայց Նիկոլ Փաշինյանը երբ ճաշի համար տրված ժամկետը Հայաստանի Հանրապետության բանակում ընդամենը 1 ժամ 20 րոպե է, 1 ժամ 20 րոպե է, այսօր դարձել է 12 ժամ, այսինքն ամբողջ ունքերդ մի խառնի, սիրուն աղջիկ, ես ձեզ ասեմ, որպեսի զինվորը պատնոսը վերցնի, մտնի ճաշան, պատնոսը վերցնի, գնա պատար դանակա, կթալ պատարակաղը վերցնի, բաժակով իր հյութը վերցնի, երկու ճաշը վերցնի, սալատը վերցնի, 3 րոպե է պետք, 3 րոպե, եթե հանում ենք առաջին վերջին 10 զինվորը, այդ 20 զինվորը, 100 զինվոր միջինը, պետք է կերակրվի, 100 զինվորը 3 րոպեի պարագայում, 300 րոպե է, դա 5 ժամ է, 5 ժամ, իսկ եթե ԱԲԴ-ը 5 ժամ տևեց, ուշին ու զավտրիկը, նախաճաշն ու ընթրիկը, եթե տևեց 2 ական ժամ, ապա դա տեսեք ինչքան է տևում, 9 ժամ, 10 ժամ, 10 ժամ, եթե միայն հաց պետք է ուտի, երբ է մարտական պատրաստությամբ եւ պատրաստականությամբ զբաղվելու զինվորը, երբ է շարային պատրաստությամբ զբաղվելու, քրակային պատրաստությամբ զբաղվելու, ուր են գնալու այդ մարտական պատրաստության դասացակ, ովքեր բանակում ծառայել դաշատին, դա պարզապես պրիմիտիվ նիկոլյան շեզաֆրենիկ շոու է, բանակը կործանելու ամենահիմնական, եւ ես ապշում եմ, մեր թիկունքի պետը այսօր մեր բանակի թիկունքերը փորձառու 5 կրված տղա է, ակադեմիական կրթության, որի հետ ես պատիվ եմ ունեցել ծառայել, Շուշի Ռոմիկը, ուր է նայում այս փորձառու գնդապետը, ինչի՞ ձայն բարձրացնում, ես ապշում եմ, լավ Դավիթ Տոնոյանը ասել է քաղաքական գործի չէ, մնացածը, հիմա Սամվել Օգանովսկու քրեական գործը, Սամվել Օգանովսկուն ուղղակի պարզապես ուզում եմ ոչնչացնել, որովհետև այսօր Արցախում ազատամարտիկների միության նախագահը ինքը ունի հստակական ռեսուրսներ եւ հսկայական ազդեցություն եւ իրեն պետք է ոչնչացնեն։ Վիտալի Բալասանյանի հետ չկարողացան, որովհետև Վիտալի Բալասանյանը անթերի անձ է, իր ընտանիքի բոլոր անդամները անթերի են, չկար մի բան, որ Վիտալի Բալասանյան, Սամվել Օգանովսկի Սամվելը նույնպես, եւ ինչ պետք է անեին։ Եթե պատկերացնում ես, այդ ավանտյուրիստ Կարոն հենվում է արդեն մահացած մարտի 1-ի մաստակցի հուշերի վրա, նա մահացած է, այսինքն այդ ասածը, այս ավանտյուրիստ Կարոյի ասածը հիմք չունի, նա արդեն մահացել է, ով իր հետ խոսել է եւ ինքը հիշում է այդ խոսակցությունը, նա մահացել է, եւ քննիչները դա ընդունում են հիմք, դա ծիծաղելի է ուղղակի։